Հարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Կարսի Չըլտըր լիճը սկսած է սառցակալիլ։ Ադրբեջանը հետեւողականօրէն կհրաժարվի ՄԻԵԴ վճիռներու կատարումէն։ Արման Թաթոյեանը այցելած է Սիւնիք։ Վարանդայի մեջ ականի վրա ադրբեջանական զինծառայողներ պայթած են։ Ախալքալակի վերանորոգուած այգին, սպասումներ եւ իրականություն։ Գրթական եւ մշակութային կյանքը Արեւմտեան Հայաստանի մեջ 19-րդ դարի գեսենյետ։ Բանաստեղծ Ներսէս Շնորհալի հայրապետի մահվան 850-րդ տարելից ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի 2022-2023 երկամյա գեղարցույցին։ 19-ամյա Արթուր Գրիգորեանը հաղթած է Թաշնագահարներու միջազգային մրցույթին։ Արեւմտեան Հայաստանի կարևորագույն լիճերեն մեկը Կարսի Չըլտըր լիճը սկսած է սառցակալիլ, Չերմաստիճանի նվազ 12 աստիճանը լալու պատճառով։ Հարաճիգային Չերմաստիճանի նվազման զուգընթաց լիճը ամբողջությամբ կսառցակալվի։ Տարբեր ժամանակներով արևանքված ու քերևարված հայերու նկատմամբ ՄԻԵԴ-ի նույնիսկ մեկ վճիռ Ադրբեջանը չէ կատարած։ Կարելի է արդյոք ավելին սպասել այն երկիրեն, որը կհրաժարվի ապահովելու նույնիսկ սեփական քաղաքացիներու արդարադատական իրավունքը, ու արդյոք չկան վերահսկողության մեխանիզմներ։ Եվրոպական դատարանի գայացուցած վճիռները չի կատարելու բարակային, հարցը կքննվի նախարարներու կոմիտեին մեջ։ Այժմ մոտ 10,000 չկատարված վճիռ կա, տարբեր պետություններու կողմէ, բայց նախարարներու կոմիտեի առաջին բարդավորեցնող որոշումը Ադրբեջանին կվերապերվի։ Բաքուի անպատասխանատու վարկը կարող է հանգեցնել Եվրոպայի խորհրդի մեջ ցայնե զրկվելուն, յետքը նաև անդամակցության դադարեցման։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպանը կմեկնի մարզ աշխատակազմին հետ։ Տարբեր ուղություններով ուսումնասիրություններ կիրականացվին։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը աշխատակազմի հետ մեկնած է Սիւնիք։ Տեղեկությունը Թաթոյանը հրապարակած է թիմադեդրի էջին։ Հիշեցնենք, որ իսկաբան և գաբանջակատեն ճանապարհներուն նոյեմբերի 11-ին և նոյեմբերի 15-ին ադրբեջանական մաքսագետեր տեղադրված են։ Տեր նոյեմբերի 19-ին Արման Թաթոյանը ընդգծած էր, որ Սյունիքի մարզի մեջ գաբան ճակատեն ճանապարհին ադրբեջանական անօրինական արարքներու հետևանքով 6 գյուղի մեջ անորոշություն է, սրված են հումանիտար խնդիրները։ Արցախի 44-օրյա պատերազմի հետևանքով ադրբեջանական վերահսկողության տակ անցած Վարանդայի մեջ ադրբեջանցի զինծառայողներ վիրավորված են։ Սպուտնիկ Արմենիայի փոխանցմամբ այս մասին հայտնած է Սպուտնիկ Ադրբեջանը հղում կատարելով Ադրբեջանի ներքին քորձերու նախարարության։ Թեպքը դեղի ունեցած է տվյալ տարածքին մեջ ճարայություն իրականացնելու ժամանակ։ Ականի բայթունի հետևանքով 2 զինծառայող տեղափոխված են հիվանդանոց։ Նշենք, որ պատերազմեն յետք լեռնային Արցախի ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներուն մեջ նման թեփքեր հաջող տեղի ունենան։ Առաջին թեփքը տեղի ունեցած էր 2020 թվականի թեկտեմբերի 14-ին Աղդամի մեջ, երբ ականի բայթունեն մահացած էր 1 ադրբեջանցի եւս 2 վիրավոր։ New Project ընկերությունը ավարտած է Ախալքալաքի խաս բաղճակետրոնական սպոսայքի վերանորոգվելու աշխատանքները, սակայն սպոսայքին գրգին խնանված ու քեղեցիկ տեսք չունի։ New Project ընկերությունը այգին վերանորոգելու աշխատանքները իրականացուցած է 279,000 լարի գումարով։ Համաձայն վերականգնվելու նախագիծին, խաս բաղճակետրոնական մեջ ասֆալտը պետք է փոխարինված լար սալիկներով, ինչպես նաև պետք է վերանորոգված լար շադրվանը եւ մարզասարքեր տեղադրվեր։ Վերանորոգվելու աշխատանքները տևեց 7 ամիս։ Ընկերությունը ԱԻԿ-ի մեջ ավարտած է իր գործը, սակայն ԱԻԿ-ի մեջ աշխատանքները չի ավարտված։ Մնացածի ավարտել լուսավորությունը եւ մաքրել տարածքը, ինչպես նախքան վերանորոգվի այնպես ալ հիմա ԱԻԿ-ի մեջ կփացակայի ընդհանուր դիզայնը։ Հիշեցնենք, որ խաս բաղճակահայքային սպոս ԱԻԿ-ին վերջին անգամ վերանորոգված է 2015 թվականին։ Ախալքալաքի սպոս ԱԻԿ-ին 140 տարեկան է, այն հիմնադրած է Ստեփանոս Անանիկյանը։ Կներկայացնենք Արեւմտեան Հայաստանի մեջ կրթական հասարակական կյանքի վերաբերյալ որոշ տեղեկություններ։ 19-րդ դարի գեսին սկսած Մարաշի հայոց կրթական հասարակական կյանքը սկալի առաջընթաց ապրեցավ։ Սկալիորեն կփոխվի Մարաշա հայերու դնդեսական կյանքը, որոշ արդոնություններ, փոփոխություններ կգադարվին նաև ընկերային կյանքին։ Մարաշի հայությունը թեև թանթաղորեն կսկսի ավելի հետաքրքրություն ցուցաբերել ուսման եւ կրթության հանդեպ։ Սուրբ Սարգիս եկեղեցին գից կփածվի բարձրակույն գրթարան Ջեմարան անունով։ Առաջնահերթ խնդիր էր ժողովրդի լուսավորությունը, գհիմնվին քրատարաններ, բանավոր խոսքի քարոզներու միջոցով ժողովրդի միտքը լուսավորելու նպատակով կգազմագերպվին լսարաններ, իր առաջին քայլերը կգադարվի թատրոնը, ուսումնական ծրագրերուն մեջ կընդգրկվին երաժշտություն, երգեցողություն, կգազմվին երգչախումբեր։ Ուշագրավ փաստ է, որ Մարաշի հայերու գրթանվեր կազմագերպությունները հիմնականը երիտասարդական նախաձեռնության արդյունք էին։
Սակայն Օսմանյան կառավարությունը այնքան հաշտ աչքով չի նայր երիտասարդական կամ որևէ այլ խմբավորման անկախ նպատակեն։ Մասնավորապես 1890-ականներու գեսերուն ազգային ճնշման ուժեղացման դարիներուն անբագասեր հալածանքներն ու ցերբակալությունները։ Այդ է պատճառը, որ մարաշահայ գրթական բոլոր ցերնակները մեծամասնությունը կվերապերվին 1880-1895 ժամանակաշրջանին։ Ուրախ ենք հայտնելու, որ միջնադարի հայ մեծ մտածող բանաստեղծ աստվածափան երաժշտակետ երկհան Ներսէս Շնորհալի հայրապետի մահվան 850-րդ տարելիցը ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր համաժողովի 41-րդ նստաշրջանի ընթացքին 2022-2023 երամյակի համար ընդգրկված է հռչակավոր մարդկանց և կարևոր իրադարձությունների օրացույցին։ Հայտին աջակցած են Կիպրոսը, Իտալիան, Հունաստանը և Սուրիայի Արաբական Հանրապետությունը։ Տաշնագահարներու միջազգային մրցույթի առաջին տեղը զբաղեցուցած է Երևանի կոնսերվատորիայի 19-ամյա ուսանող Արթուր Գրիգորեանը։ Ստեղծագործական մրցույթին մասնակցած են հարյուրավոր երաժիշտներ աշխարհի 33 երկիրները։ Անոր կատարումներ են լավագույնը ճանաչված է Վերդիի «Ռիկոլետո» օպերային կատարումը։ Տաշնագահարը զբաղեցուցած է առաջին տեղը և ստացած է հատուկ մրցանակ՝ դարեկան $19,000 գրթաթոշակ Արևելյան Թենեսիի պետական համալսարանը հաջողելու համար։ Տաշնագահարը նախատեսված է մասնակցել Հարմոնիում միջազգային մրցույթին, որտեղ առաջին անգամ կնվագի 19-35 տարեկաններու համար նախատեսված անվանակարգին։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք «Խիո-խիո» ստեղծագործությունը։ Մեջքդ բարակ խանչարի բուր, քամին է զար իտուշ ուրնուր, ես քո սիրուն շիվարուցուր, խիո խիո խանե Սահոլովական ողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։